կանայքը հաճախ տրվելով ամենօրյա հոգսերին մոռանում ենք մեր իսկ առողջության մասին, հետո փոքրիկ խնդիրները դառնում են մեծ եւ շատ ավելի դժվար լուծելի։ Ժամանակն է եկել դադարտալու եւ խոսելու այդ մասին։ Բարի երեկո, ATV-ի եթերում Cosmic Show-ն է եւ այսօր մենք խոսելու ենք կանացի առողջության այնպիսի խնդիրների մասին, որոնք թվում են ամոթալի, բայց ամոթալի է լռելը եւ ոչ թե խոսելը։ Եվ ես հիմա այստեղ ուզում եմ հրավիրել իմ առաջին հյուրին, սեքսոլոգ Նարինե Ներսիսյան։ Բարի երեկո Նարինե ջան, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Երբ որ մենք սկսեցինք համագործակցել, ես ասեմ, որ Նարինեն մեր կոսմոսեքսոլոգն է եւ ասեմ, որ նաեւ cosmo.am կայքում դուք կարող եք հղել ձեր հարցերը եւ Նարինեն շատ արագ կպատասխանի ձեր բոլոր հարցերին։ Այնուամենայնիվ, ժամանակի ընթացքում ես հստակ հասկացա, որ մենք այս հատվածում ունենք բավականին մեծ խնդիր։ Այ մի փոքր խոսենք այն մասին, թե ինչ խնդիրներ էին ավելի շատ արծարծվում ամենասկզբում, ինչն է շատ կարևոր մեր աղջիկների համար եւ որքանով են առհասարակ մեր աղջիկները այսօր իրազեկ։ Պետք է ասեմ, որ երբ նոր էր այդ հարց պատասխան բաժինը բացվել, հարցերի մեջ ես ավելի շատ նկատում էի այդ միտումը, հիմա պետք է ասեմ, ինչ տեսակի հարցեր կապված։ Իհարկե, կարծում եմ աղջիկներով հավաքված են, կարող ենք ամեն ինչի մասին խոսել։ Հատկապես կապված ուսաթաղանթի հետ, պետք է այդ նորից հնչեցնեմ այդ։ Ուսաթաղանթը բավականին մեծ եւ գլոբալ թեմա է, այո, մեր երկրում, ցավոք սրտի, այնուամենայնիվ։ Այսինքն հարցեր ինչպես կարելի է մի կողմից բավարարել սեռական գիրքը, մյուս կողմից պահպանել ուսաթաղանթը։ Իսկ հետագայում արդեն հետաքրքիր է, մի տարի անց հարցերի մեջ նմանատիպ հարցերը սկսում են զիջել այն հարցերին, թե ինչպես անենք, որ գոհ լինենք մեր սեռական կյանքից, ինչպես անենք, որ լիարժեք ապրենք մեր սեռական կյանքը, բավարարվածության զգացումը լիարժեք լինի եւ այլն եւ այլն։ Ես չգիտեմ, արդյոք հարցադրողները նույն հարցադրողներն են, որոնք 1 տարի առաջ հարցնում էին ուսաթաղանթի պահպանման մասին եւ 1 տարի անց արդեն նրանց մտահոգումա, թե ինչպես լիարժեք ապրեն սեռական կյանք։ Համենայն դեպս ինձ միշտ ուրախացնում են ավելի այն հարցերը, դա շատ անձնական է իհարկե, որտեղ ես տեսնում եմ հասուն, այսպես պատասխանատու կնոջ ձայն եւ ոչ թե վախվորած, ինչ որ այսպես մաչկոտ, որը որ չգիտի ինչպես անի, որ ինչ որ երկու քարի արանքում եւ ապրի սեռական կյանքով եւ պահպանի իր կուսությունը, դա զուտ իմ անձնական էմոցիոնալ իհարկե վերաբերմունքն է, այո, բայց շատ եմ ուրախանում, երբ որ տեսնում եմ այսպես համարցակ հարց հարցադրում եւ բավական հասուն հարցադրում, որը զարմանալի հաճելի է ինձ։ Ես շատ ուրախ կլինեմ մտածելով, որ իրոք մենք փորձել ենք, այսինքն իրոք փորձել ենք թե մեր ամսագրի եւ թե մեր կայքի միջոցով ձեր օգնությամբ այս խնդրին լուծում տալ, անկեղծ այ շարունակելով ասածդ ասեմ, որ իրոք որ քանի որ կայքից հետո մենք ընտրում ենք հատկապես շատ հարցվող հարցերը, հիմնական թեմաները եւ այդ հարցերը իրենց պատասխաներով այնուհետ տեղադրում ենք նաեւ ամսագրի մեջ եւ ինձ մոտ եւս որպես գլխավոր խմբագիր ինչ որ մի պահ եկավ այսպիսի անհանգստություն, որովհետեւ ինձ թվում էր, որ ես ամեն անգամ նույն բանն եմ կարդում։ Եթե հիշում ես, որ հանդիպեցինք, զրուցեցինք այդ մասին ու դրանից հետո արդեն շատ ուրախալի է, որ իրոք մի տարի հետո շատ կտրուկ փոփոխություն եղավ, այսինքն մարդիկ ռեալ սկսեցին ուշադրություն դարձնել իրենց սեռական կյանքին։ Ինձ մի բան է հետաքրքրում, որոնք են հիմնական սեռական խնդիրները, որով այսօր տարապում են մեր երիտասարդ կանայք եւ որոնք հիմնականում ունեն հոգեբանական խնդիր։ Շատ տարածված է այդ, պետք է ասեմ, օրինակ մեզ մոտ վագինիզմ հիվանդությունը, դա մի հիվանդություն է, երբ աղջիկը չի կարողանում սկսել ապրել սեռական կյանքով, ու կին արդեն ասեմ, այսինքն կա զուգընկեր ամուսինը եւ չկա սեռական կյանք նրանց մեջ, անհնարին է դա, շատ տարածված է, չգիտեմ նրա համար, որովհետեւ դա այն հարցն է, որը հրատապ լուծում է պահանջում եւ ստիպված դիմում են, այսինքն դիմելությունը բարձր է, որովհետեւ մյուս խնդիրներն էլ, որոնք էլի տարածված են, օրինակ ասենք հաճույքի բացակայությունը, չէ՞, ցավոք պիտի ասեմ, որ կանայք հաշտվում են այդ մտքի հետ եւ շարունակում են ապրել այդպես, հա, չդիմելով, չեն դիմում։
որովհետև դա կյանքին վտանգ չի սպառնում, այսպես ասած, վագինիզմը նա որ ես ուրիշ բան է ստեղ տեսա, նայեք, վագինիզմը փաստորեն սեռական կյանքին դադար տվող մի բան է, չէ՞, այսինքն ամուսիններն էլ ավելի շատ դրանից մտահոգ են, իսկ երբ որ արդեն դա չկա, ամուսնուն դա միևնույնն է, հա, այդպիսի մի բան եմ ես տեսնում, ու դրա համար էլ երևի կանայք չեն, ինքը կինը ինքը ոնց որ չգնահատի իրեն այնքան, որ ինքն էլ արժանի է նման հաճույքի, ինքն էլ արժանի ապրել լիարժեք սեռական կյանքով եւ դիմի մասնագետին այդ խնդիրը լուծելու համար, ոնց որ որակը այս առաջնային չի համարվում, այսպես ասեմ, սեռական կյանքի որակը։ Լավ, այս դեպքում ինչ խորհուրդ կտաք, եթե օրինակ կնոջ մոտ լինում է սեռական կյանքի օրինակ ցանկության իջեցում, մի բան, որը կարող ենք հիմա այստեղ խոսել եթերից, օրինակ։ Գիտեք, ցանկացած դեպքում, եթե կա սեռական խնդիր, իհարկե իմ խորհուրդն է, որ ինքն է բուժում, այսպես ասած, ինտերնետով փնտրել հարցի պատասխանը, չզբաղվել, որովհետև դա ավելի է խորացնում ու այսպես փակուղի է մտցնում, որը շատ ավելի վատ է հետո անդրադառնում, որովհետև կարդում են ինչ-որ բաներ, վերագրում են իրանց ու գնալով այսպես խնդիրը խորանում։ Ամենաճիշտը դիմել մասնագետին ու այդ հարցին փորձել պրոֆեսիոնալ լուծում տալ, նախ ընդունել, որ դա խնդիր է, որովհետև շատերը չգիտեմ, որ դա խնդիր է, գիտեմ, որ այդպես էլ պետք է լինի, այդպես ենք մենք, հիմա մեզ տրված չի, մենք դատապարտված ենք։ Իսկ ուցե դա նրանից է, որ զույգերը հաճախ չեն խոսում այդ մասին։ Այո, դա էլ կա, իհարկե, չեն խոսում, ամաչում են խոսում։ Ամաչում։ Խորուրդ սեքսոլոգից, ես խնդրում եմ հենց հիմա Նարինե ջան, ահա այն ուրեմն տեսախցիկի մեջ դու խորուրդ ասում մեր զույգերին։ Խորուրդս այն է, որ ամոթը մի փոքր ավելի պակասի մեր աղջիկների եւ կանանց մոտ, որովհետեւ սա այն հարցն է, որը առողջական հարց է եւ պետք չի տարապել ու պետք չի ամոթի պատճառով հիվանդանալ։ Ուղղակի պետք է համարցակ որոշում կայացնել եւ զբաղվել այդ խնդրով, որովհետեւ նա լուծում ունի։ Անիմաստ է տարապվել։ Առհասարակ ոչ մի խնդիր չկա, որը չունի լուծում։ Յուրաքանչյուր խնդիր ունի լուծում։ Հիմա ինձ այսպեսի մի բան է հետաքրքրում։ Գուցե այս խնդիրները, որոնք բավականին շատ են մեզանում, որովհետև ես նաև իհարկե հետամուտ եմ լինում այն հարցումներին, որոնք լինում են նաև մեկ այլ մեր մյուս, հա, միջազգային հրատարակությունների մեջ, եւ բնականաբար այն հարցումները, որոնք կան մեզ մոտ, կտրականապես տարբերվում են այն հարցումներից, որոնք կան արտասահմանում։ Հիմա գուցե սա նրանից է, որ մենք ուղղակի իրազեկ չենք, այսինքն երիտասարդ տարիքից, թե աղջիկները, թե տղաները, այս առումով իրազեկ չեն եւ կարելի ասել սեռական դաստիարակություն չեն ստանում։ Հիմա որտեղ եք տեսնում, որտեղ է այդ բացը, ընտանիքում, դպրոցում, թե որտեղ։ Շատ ճիշտ եք ասում, սեռական դաստիարակության պակասից է գալիս, գիտելիքների պակասից, բացը ամենուր, ամենուր, թե ընտանիքում չի խոսվում, դպրոցում այդ դասը, այսպես ամոթալի է, չէ՞, որ տղաները դասի չեն նստում, աղջիկներն են մնում, չէ՞, կա տենց բան, չէ՞, չէ՞։ Կա դա, այո, եւ այո, դրա պատճառով մեծ-մեծ խնդիրներ են առաջանում։ Իրականում պետք է այդ ամեն ինչը լինի, որ հետո չմտածենք, որ երեխային կաղամբի մեջից են հանել, կամ ասենք ինչ-որ հերթական թրջող կենթանին է բերել երեխային, չէ՞, կոնկրետ գործողությունից է դա տեղի ունեցել։ Չնայած պետք ասեմ, որ տարբերություն կա, օրինակ, վերջին տարիներին, ես մեր օրինակ կլինիկա դիմելությամբ կարող եմ ասել, օրինակ կանանց դիմելության հետ կապված, վերջին, կիք ասեմ, 5 տարվա ընթացքում կանանց դիմելությունը մի քանի անգամ բարձրացել է։ Քանի տոկոսով, լավ։ Պետք ասեմ, ամեն, ասենք, եթե վերցնենք 10 դիմողից առաջ 8 տղամարդ էր, 2-ը կին, այսօրվա օրով գուցե 5 տղամարդ, 5 կին։ Հավասա, եթե ոչ կանայք ավելի շատ։ Որտեվ ինձ թվում էր, որ կանայք ավելի շատ պետք է դիմեն, քան թե տղամարդիկ։ Պարզվում է, որ չէ, հակառակը։ Իսկ հիմնականում տղամարդիկ ինչ խնդրով են դիմում ձեզ։ Այդ տղամարդիկ հիմնականում սեռական թուլության խնդրով են դիմում։ Անկարողության, կամ այսպես հին տերմինով ասեմ, իմպոտենցիայի, սեռական թուլության խնդրով։ Ինչ-որ հետաքրքիր է դա, մեծ տարածում ունի մեր երկրում, թե չէ։ Բավական։ Իսկ ինչ որ տոկոսային հարաբերակցություն, որ կարելի է ասել, թե որ երկրում ավելի շատ է, կամ իսկ մեզ մոտ օրինակ։ Մեզ մոտ վիճակագրություն չկա, դեմ չկա, բայց պետք է ասեմ, որ ելնելով այն դատողությունից, թե ինչ պատճառներով է ինքը առաջանում, մեզ մոտ բավական տարածված է։ Այսինքն տղամարդ իրեն տղամարդ չի զգում, նաև ելնելով մշակութային, այսպես սոցիալական վիճակներից, դրա համար այդ խնդիրը տարածված է։
Ահա, պաստորեն։ Ընդհանուր առողջական վիճակը այնպես է, որ այսինքն օրինակ ես գիտեմ վիճակագրություն, որ Հայաստան օրինակ առաջին տեղում է ծխողների, հա, որպես ծխող սիգարետի, ասենք, ծխողների առումով առաջին տեղում է Եվրոպայում համարվում, առաջին երկիրն է։ Իսկ քանի որ ծխախոտ ենք ազդում է սեռական կարողության վրա, այսպես անուղակի ձևով կարելի է ենթադրել։ Բայց ես կարծում եմ, որ Եվրոպայում սա նաև ծխախոտի եւ ծխելու դեմ պայքարի ինչ-որ մի այսպիսի ազդանշան է, հա, որովհետեւ կպնում են, կարելի ասել, ամենաթույլ տեղին։ Այ իրոք որ խոսեցինք այն մասին, որ շատ կանայք, ես հիմա պիտի օգտագործեմ այդ բառը, որովհետեւ այդ բառը եղել է մեր ամսագրի առաջին ամսագրի ամենամեծ ուրեմն գլխագրի վրա։ Կանայք հաճախ չգիտեն, թե ինչ է օրգազմը։ Այո։ Հիմա ինչպես է կարելի ասեմ, հարցը այսպես է, ամուսինս միշտ հարցնում է. Վերջացրիր, ես էլ չեմ հասկանում այդ վերջացնելը ո՞րն է։ Վերջը ո՞րն է, ես կարծացել եմ։ Չեմ հասկանում, ինչի՞ ինչը պետքա վերջանա։ Այդ վերջը ասված է ինչա։ Այդպես ճիշտ է, չգիտեն ինչ է օրգազմը։ Նույնիսկ այն կանայք, ովքեր օրգազմ են ապրում, իրանք էլ հաճախ չգիտեն, որ հենց այդ օրգազմն է։ Լավ, հիմա ո՞նց անենք, որ կանայք դա հասկանան, այսինքն պիտի անպայման դիմեն ձեզ, կամ գուցե ինչ-որ կա մի բան, որ հիմա այստեղ կարող ենք ասել ու փորձենք ու կանանց տալ այդ բանալին, որ նրանք հասկանան, թե դա որն է։ Գիտեք, չգիտեմ, դա սուբյեկտիվ զգացողությունն է, մի գուցե ուղղակի պետք է կարդալ, երևի կարելի է ուղղակի ինտերնետում կարդալ ինչա օրգազմը եւ այդ սուբյեկտիվ զգացողությունը, որտեղ չկա ինչ որ այսպես մի բնորոշում, որ այս այ այդ սուբյեկտիվ զգացողությունը, որտեղ բոլոր կանեք տարբեր ձևով են նկարագրում։ Երկու նման նկարագրություն երբեք չես հանդիպի։ Ամեն կնոջ համար դա մի տեսակի վերապրում է։ Ու երբ որ այսպես զրույց է գնում կանանց մեջ, թե ով ինչ է ազգում, ինչ որ միտեղ էլ չափազանցրած ինչ որ մեկը ներկայացնում է, այն մյուսը, որ այդպես բնավորություն չունի չափազանցնելու, գուցե մտածի, որ իր ամոթ ինչ որ բան են չի, բայց իրականում ինքն էլ ապրում այդ զգացողությունը, ու արդի չգիտի, որ այդ զգացողությունը հենց օրգազմն է։ Իսկ այսպիսի մի բան է ինձ հետաքրում, կանայք պետք է խոսեն իրար հետ այդ մասին։ Դե հա, ինչի՞ չէ, որ կարծում եմ կարելի է խոսել, եթե մոտիկ մտերիմ ընկերուհիներ են, ինչի՞ չխոսեմ։ Ես այս պահին իհարկե հիշեցի Սեքսը եւ քաղաքը սերիալը, կարծում եմ, որ բոլորը տեք նայել, չէ՞, երբ որ 4-ով հավաքվում են եւ սկսում են քննարկել, խոսեն իրենց սեփական զգացողությունների մասին, իրենց տեսակետի եւ վերաբերմունքի մասին, բայց ոչ թե ասենք քննարկեն այլ հարցեր, որը բնականաբար մանրամասները քննարկել պետք չէ, այնուամենայնիվ պետք է լինել այս հարցում էլ իրազեկ, պետք է կարդալ Կոսմո, իսկ եթե դուք ունենաք ինչ որ հարցեր, ապա կարող եք ուղարկել այն Kosmo.am մեր կայքում, կա հատուկ հատված, որտեղ իդեպ ձեր անունը նշված չէ, այնպես որ ոչ ոք չի իմանա, որ այդ հարցը հղել եք դուք, անգամ լինում է շատ հաճախ, որ իմ խմբագրականի տակ գրված ուրեմն հասցեով են նմանատիպ հարցեր ուղարկում, բայց ես քանի որ ինձ սեքսոլոգ չեմ համարում, ուղարկում եմ միանգամից նայնեին։ Այնուամենայնիվ մենք ունենում ենք նաև այլ հարցեր, որոնք վերաբերում են գինեկոլոգիային, եւ այսօր ես ուզում եմ այստեղ հրավիրել նաև մեր գինեկոլոգ Նարինե Սահակյանին։ Բարև ձեզ Նարինե ջան, համեցեք, նստեք։ Նարինե ջան, անցյալ անգամ, երբ որ մենք հանդիպեցինք, խոսեցինք այն հիմնական, հա, գինեկոլոգիական խնդիրների մասին, որոնք մեծ տարածում ունեն եւ թե ինչպես դրանց կանխարգել։ Այնուամենայնիվ այսօր ես կուզեի, որ մի քիչ ընդլայնվեինք եւ նաեւ գուցե եւս մեկ անգամ հիշեցնեինք այդ ամենի մասին։ Հարցս այսպեսին է, որոնք են այն սերավարակները, որոնք հիմնականում տարածում ունեն այսօր մեր երիտասարդ կանանց շրջանում։ Սեռավարակները այն հիվանդություններն էին, որոնք փոխանցվում էին սեռական ճանապարհով, այդպես էին ասում մի քանի տարի առաջ դեռևս, բայց այժմ դիագնոստիկական մեթոդները, երբ որ զարգացել են, սեռավարակների փոխանցման ճանապարհները տարբեր են, դրանք երեքն են՝ հեմատոգեն ճանապարհով, ինչպիսին է միավը, գիպատիտ B-ն, արյան միջոցով, դրանք սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդությունները, սիֆիլիսը, գոնորեան, փափուկ շանկրը եւ հնարավոր է նաեւ աղիքային ճանապարհով փոխանցվող սեռավարակներ, դրանք աղիքային ինֆեկցիաներն են, որոնք համարվում են սեռավարակներ, այնպես որ
Այնպես որ պետք է լինել բավականին զգուշ ես առումով ու փոխանցման ճանապարհները տարբեր են, հիվանդությունները նույնպես։ Ի վերջո պետք է ուղղակի եւս մեկ անգամ հիշեցնել, որ գոյություն ունեն պահպանակներ այս աշխարհում ու պետք է դրա մասին միշտ հիշել։ Հիմնականում այն մարդիկ են, երիտասարդ տարիքը, պարտներների քանակը եւ ոչ ճիշտ օգտվել բարերային կոնտրացեպցիայով, ճիշտ չօգտվելու բարագայում։ Լավ, հիմա Աստված մի արած է, տեղի ունեցավ, վարակվեց ինչ-որ մեկը, որոնք են առաջիկ հայլերը, որ պետք է արվեն։ Դե, ես չգիտեմ, եթե ինքը արդեն համոզված է, այսինքն ունի համապատասխան սիմպտոմները, գանգատները առաջանում արդեն բորբոքման ձևով, ցավերի եւ արտադրության։ Այսինքն, այ եկեք խոսենք այդ սիմպտոմներից ու հետո գնանք առաջ։ Դե, առաջին պահը դա գանգատներն է։ Դրանք ցավի ձևով, քորի, այրոցի և արտադրության։ Ուսկա սերավարակները, որոնք փոխանցվում են սերական ճանապարհով, հա։ Առաջինը պետք է դիմել համապատասխան մասնագետի, եւ հնարավոր է եղել է կոնտակտ, որի դեպքում դուք գանգատներ չունեք, այժմ կան սերավարակներ այնպիսի, որոնք չեն արտահայտվում, գանգատներ չեն առաջացնում, հա, միավը գիպատիտ C, գիպատիտ B, այդ պարագայում եթե կասկածներ կան, նույնպես դիմում են մասնագետի եւ արյան միջոցով։ Որն է այն հաճախականությունը, որով կինը պետք է անպայման այցելի գինեկոլոգի, եթե անգամ չունի որևէ տեսակի պրոֆիլակտիկ անպայման ցանկացած կին, պետք է տարին մեկ անգամ հաճախի գինեկոլոգի։ Ես ասեմ, որ խնդիրների մեջ եւ այդ հարցումների մեջ, էլի հա, ընդհանուր մեր պատկերը տեսնելով ես հասկանում եմ, որ մեր հասարակությունից է դա, որ անգամ եթե աղջիկը սեռական կյանքով չի ապրում, գնաց գինեկոլոգի մոտ, ուրեմն ինչ որ մի բան կա, հա, այսինքն կա այս ստերեոտիպը, կարծրատիպը, որը կա մեր բոլորի ուղեղների մեջ, այսինքն մեր հասարակության մեջ։ Ես շատ եմ ուզում, որ այդ կարծրատիպը մեզանում կոտրվի, եւ անգամ եթե աղջիկները չեն զբաղվում սեռական կյանքով, չունեն այդ կյանքը, անպայման հետևեն իրենց առողջությանը եւ տարին գոնե մեկ անգամ անպայման այցելեն գինեկոլոգի, որովհետեւ մենք ունենք շատ կարեւոր մի միսիա, մենք սերունդ շարունակող ենք, մենք եւ ցավոք սրտի հիմա ես շատ հաճախ եմ տեսնում եւ նկատում, որ ախտաբանական շատ-շատ դեպքերում, այսինքն հնարավորություն չեն ունենում մարդիկ երեխա ունենալու այս կամ այն խնդրի հետ կապված։ Դա գուցե, չգիտեմ, կարճ տաբատներն են, գուցե որ ավելի շատ ենք հետևում նորաձևությանը, գուցե դա ընդհանուր, հա, մեր մտնոլորտից է, գուցե դա կրած հագուստից է, գուցե ուտելիքից է, այնուամենայնիվ պետք է հետևենք, որպես այդ ամեն ինչը կանխարգելվի եւ հետո շատ ավելի մեծ ու բարդ խնդիրների առջեւ չկանգնեն։ Ճիշտ բաներ եմ ասում։ Շատ։Կա այսպիսի մի հիվանդություն, որը կատնասկախ, անունը արդեն վատն է, կացնուկ, մալոչնիցը, որը ավելի այս ռուսերեն բառով է ավելի հայտնի։ Ինչպես է սա հայտնվում եւ ինչպես սրանից ազատվել։ Մալոչնիցը խմորանման սնկերն են, որոնք նորմալ գոյություն ունեն մեր միկրոֆլորայում, այսինքն մեր աղիքներում, որոշակի պայմաններից ելնելով, այսինքն կնոջ իմունիտետը երբնգնում է, դա լինի երկարատև հիվանդությունը, երկարատև անտիբիոտիկների կիրառումը, շաքարային հիվանդությունը, ստերոիդ հորմոնների կիրառումը բերում է նրան, որ ընկնում է իմունիտետը, եւ նրանց քանակը, որոնք անհրաժեշտ են նորմալ պայմաններում գործելու համար, շատանում են, առաջանում է դիսբալանս եւ արտահայտվում է այնպիսի գանգատներով, ինչպիսին է այրոցի զգացողությունը, քորը, սպիտակ կաթնաշորանման արտադրությունը, եւ դա հենց կոչվում է ցանկացած կին կարող է առանց վարակ ընդունելուց, այս իմունիտետը ընկնելու պայմաններում առաջանա այդ դիսբալանսը, որը եւ բերի մալոչնիցայի, որը ավելի, ասենք, արտահայտվում է հղիության ընթացքում եւ իմունիտետի, եւ դա վարակիչ է։ Դա գիտեք ինչպես է, դա վարակիչ է, այո, ինքը կարող է տղամարդուն վարակել, տղամարդը գանգատներ չունենա, ինքը բուժվելուց հետո, եթե տղամարդը չի բուժվում, նորից վերադառնա, նորից նույն պատմությունը, նույն ցիկլը կրկնվի։ Այսինքն էլի պետք է խոսել տղամարդու հետ։ Այո, տղամարդը։ Ինչ է պետք այս դեպքում անել, եթե կինը
զգա, որ ունի նման գանգատներ։ Կա ինչ-որ միջոց, որ կարելի է տանը դրանից ազատվել կամ ինչ-որ վիտամիններ խմել, որ բարձրանա։ Միանշանակ տանը ոչ, ուղղակի երբեմն նա կրում է քրոնիկ բնույթ եւ պրովոկացիա է հանդիսանում հագուստը, ինչպես մինչեւ էլ ասում եք, պրովոկացիա է հանդիսանում ընդհանուր օրգանիզմի ստրեսային վիճակը, հիվանդությունները եւ դա ասենք կարող է թեթեվացնել կինը, ինքը առողջ ապրելակերպ եթե կազմակերպի իրեն եւ համապատասխան հագուստ գրի, հնարավոր է ամեն ինչ գա կրկնություն չունի։ Եվ քանի որ մենք խոսեցինք հագուստի մասին եւ խոսեցինք ներքնազգեստի մասին, ես խնդրել եմ մերոնց, որպեսզի նրանք այստեղ առանձնացնեն մի քանի վարտիկ, որոնց մասին ես կուզեի, որ մենք խոսեինք, հա Նարինե ջան։ Ես այստեղ տեսնում եմ բազմաթիվ վարտիկներ, հատուկ մեզ համար առանձնացրել են մերոնք։ Եկեք խոսենք յուրաքանչյուրի մասին։ Որն է օգտակար, որն է ցանկալի, որն է սեքսի։ Որպես գինեկոլոգ եք ասում։ Ես որպես գինեկոլոգ, որպես բժիշկ։ Տեսնում եմ, որ այս վարդագույնը բամբակյա է, հա։ Այո, այսինքն այս առումով ինքը վտանգավոր չէ, բայց առողջական տեսակետից մի փոքր ավելի կարճ է եւ երևի սեղմող է կողքերից։ Չի ասի, այդքան չէ, չէ։ Ես մեկի գրությունն է լավը, Love Me 2013։ Ո՞նց չի։ Ես մեկը երևի թե ավելի օգտակար է, ավելի անվտանգ է։ Լավ։ Ես օրինակ սա երբեք չէի ընտրի, ինչքան էլ այն լիներ օգտակար։ Ինչ կասեք։ Սա ես խորուրդ չէի տա ընդհանրապես, որովհետև այն ցականցած վարագայում կարող է պատճառ հանդիսանալ մեր նոր նշված հիվանդությանը եւ բակտերիալ վագինոզին։ Բայց ախր լինում են չէ դեպքեր, որ պետք է սիրուն հակնվես, որ չերևա, որ սեքսուալ լինի։ Ամենօրյա պրակտիկ։ Ամենօրյա պրակտիկայի մեջ խնդրում եմ օգտագործել միայն բամբակյա հագուստ։ Այս մասին ինչ կասեք։ Բացառվում է։ Սա բացառվում է։ Լսեցիք, իսկ սա գեղեցիկ է։ Գեղեցիկ է։ Եվ ահա այս մեկը ամբողջովին արհեստական է, միգուցե մի քանի ժամ օգտագործելու համար սպորտզալում, հա, չգիտեմ, նորմալ լինի, բայց ամեն օր գրելու։ Լինում են այս տիպի, երբ որ առհասարակ կարճ ունեն եւ սա բավականին հարմար է, երբ որ կիփ հագուստ ես ակնում եւ ընդհանրապես տակից ոչինչ չի երևում։ Կիփ հագուստի մասին մենք արդեն խոսել ենք։ Դե, բայց սա հրաչիջան գոյություն ունեն բնական նյութից մատերիալներ, վիսկոզան, որոնք եւ ժանյակները բնական են։ Այդ դեպքում նրանք եւ էսթետիկական գեղեցիկ են եւ վտանգավոր չեն առողջությանը, եթե հնարավոր է դա օգտագործել։ Ոքե։ Նայնե ջան, դու որպես մեր տղամարդկանց նաև, հա, պաշտպան ես, այդտեղ ինչ կասես այս ամենի մասին։ Ես կասեմ, որ նախքան ընտրելը, թե ինչ գնել, պետք է նաև հաշվի առնել տղամարդու կարծիքը եւ ընդհանրապես տղամարդու սեռական առողջությունը, որովհետեւ մենք ունենում ենք օրինակ դեպքեր, երբ չափից դուրս այսպես էրոտիկ ներքնազգեստը կարող է տղամարդուն գերգրգրել եւ վերել սեռական խնդիրների առաջացումը։ Այսինքն հարցում էլ պետք է լինեք բավականին զգուշավոր։ Այո, մենք լինում է, որ խորհուրդ ենք տալիս կնոջը փոխել ներքնազգեստը, մի քիչ ավելի համեստ տեսակի ընտրություն անել եւ տղամարդու մոտ անցնում է այդ խնդիրը։ Բայց ես շատ եմ խնդրում այս սրանց չանցնեք։ Շատ եմ խնդրում։ Սա իմ խնդրանքն է ձեզ։ Բայց կան տղամարդիկ, ովքեր հենց այդ տեսակը կնախընտրեն, որ իրենց կինը հագնի այդտեղ, կինը ուղարկի ուրիշ ելքի շուտ։ Ես կարծում եմ, որ դա բարդութավորված տղամարդկանց ցանկությունն է ավելի շատ, եւ որևէ նորմալ տղամարդ, իրեն հարգող տղամարդ Սաչյանի ուղակի անգամ էգոիստական նկատառումներից ելնելով, որպես իր աչքը ավելի շոյի, հա՞։ Շատ շնորհակալություն։ Կարծես թե փորձեցինք նաև այս հարցում տալ մեր պատասխանները, որոնք կարող են հետաքրքրել մեր աղջիկներին։ Անցյալ անգամ մենք բավականին երկար խոսեցինք կանացի հիգիենայի մասին եւ կարծում եմ, որ այս անգամ եւս պետք կլինի կարճ փոքրիկ խորհուրդներով արագ-արագ անցնենք բոլորին աղջիկների համար, ովքեր անցյալ անգամ մեզ չեն դիտել։ Խուսափել կրել ամեն օր սեղմ հագուստ, աշխատել հագուստը լինի բնական մատերիալներից, բամբակյա, լվացվել ոչ օճառով, ոչ անտիսեպտիկ, այդ օճառները, որոնք գոյություն ունեն եւ այդքան գովազդվում են, պետք չի կիրառել, քանի որ փոխվում է այդ բալանսը եւ առաջանում են մալոչնիցան, բակվագինոզը
Կան հատուկ ճիշտ նյութեր, հենց հատուկ հիգենայի համար։ Պարզ է, և ինչպես ես արդեն նշեցի շատ անգամներ այսօրվա մեր հաղորդման ընթացքում, մենք բազմաթիվ հարցեր ենք ստանում, և այսօր առանձնացրել ենք երեքը, հիմա ուզում եմ տալ։ Մենք ամուսնացած ենք շուրջ 4 ամիս, սեռական հարաբերությունների ժամանակ, ես երբեմն ցավեր եմ զգում, գուցե ինչ-որ բան սխալ ենք անում։ Կարող են նաև պայմանավորված լինել գինեկոլոգիական խնդրով, մենք բնականաբար սկզում պետք է հերքենք այդ ամենը, և հետո, երբ որ չկա պատճառ ֆիզիկական ցավին, նոր սկսենք արդեն աշխատել հոգեսեռական դաշտի հետ։ Եվ հիմնականում դա լինում է մեր դաշտում, մկանային լարվածության, որը գալիս է ենթագիտակցական վախի զգացումից, ամոթ մեղքի զգացում, կաշկանդվածություն, այս տեսակ խնդիրներ սեռական դաշտում։ Ճիշտ ասես, նայն են, նախ չի նշված լոկալիզացիան ցավի, դա փոքր խոնքի խորոչում է, թե ուրիշ տեղ, և պետք է հերքել բորբոքային երևույթները, հիվանդությունները։ Այսինքն այցելում եք երկու նարինեներին, պարզ է, չէ։ Բարև ձեզ, ես 26 տարեկանը մի քանի օր առաջ մրսել էի։ Հաջորդ օրը սկսեցի ցավեր զգալ փորիս ներքևի հատվածում, ցավը գնալով ուժեղանում է, չեմ կարողանում հանգիստ նստել, շնչել։ Սուր ցավեր եմ զգում նաև միզելու ժամանակ, ինչ կարող եմ անել։ Միանշանակ այստեղ գնում է բորբոքային պրոցեսի մասին, ինչքան շուտ դիմի մասնագետին, այնքան լավ։ Արդեն երկու ամիս է, ինչ որ չեն սկսում այն օրերը։ Հղիության տեստը 4 անգամ բացասական արդյունք է տվել, ինչում կարող է լինել բացակայության պատճառը։ Եվս հնարավոր է ստրեսային ֆոնի վրա, այստեղ արկա է հորմոնալ դիսբալանսը, հորմոնալ խախտում են տեղի ունեցել կնոջ օրգանիզմում, պետք է ճշտել հորմոնները քանակական խնդիր է, թե ուղղակի գլխավոր կեղևի հետ կապված ստրեսային։ Իդեպ սա սեռական կյանքի հետ ոչ մի կապ չունի, հորմոնալ նմանատիպ խախտում կարող է լինել նաև սեռական կյանքի բացակայության դեպքում։ Անչափ շնորհակալություն, որ այսօր մեզ հետ եք, ես անկեղծ հույս ունեմ, որ մեր աղջիկները թե այստեղ նստած, թե հեռուստացույցից այն կողմ իրենց հարցերի որոշ չափով պատասխանները գտան, իսկ եթե դեռ չեն գտել, ուրեմն այցելում ենք Cosmo.am, կարդում ենք մեր ամսագիրը, նարինեները ձեզ հետ են և կօգնեն միշտ տալ և ստանալ ձեր բոլոր հարցերի պատասխանները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկ իմ ամփոփումը ես կանեմ ինչպես միշտ մի քանի վայրկյանից։Կինը ծաղկի է նման, որքան նրան խնամես, նա այնքան երկար կապրի, չի թոշնի և կլինի շատ գեղեցիկ։ Մի մոռացիր, որ կին ես, և եղիր կանացի, անվախ և ամենակարևորը, անհոգ կհանդիպենք։